Բարև բարեկամներ, ուրոլոգիայի եւ ուրոլոգի մասին մարդկանց մեծամասնությունը տեղեկացված չէ եւ մեր այսօրվա զրուցակից ուրոլոգ բժիշկը զավեշտալի պատմությունների շատ է առնչվել։ Ուրոլոգիան դա ուրոս, դա լատիներեն անվանումն է կոչվում մեզ եւ լոգիա գիտություն, այսինքն միզա գիտություն, միզային համակարգի մասին շատ ժամանակ եղել է դեպքեր, նույնիսկ զավեշտալի դեպքեր եղել, որ մարդիկ եկել են տարբեր ուռուցքի հետ կապված, բարի հետ կապված, եկել են ասենք կարող ուռուցքի բժիշկ է կամ նույնիսկ եկել են ձերքը կամ ոտքը հայտուցված, ասում են կարող է ուռած հատվածի բժիշկ եք, ու ասում նույնիսկ դա էլ է լինում մեր պրակտիկայում, ուրոլոգ չգիտեն ինչ մասնագիտությունը, ասում որ ուրոլոգիան ուսումնասիրում է տղամարդկանց եւ կանանց միզային համակարգը ընդհանուր եւ տղամարդկանց սեռական օրգաններն են։ Այն թյուր կարծիքը կա, թե անպտղության համար պատասխանատու է միայն կինը։ Բժշկագիտությունը հաստատում է, անպտղության համար հավասարաչափ պատասխանատու են թե կինը եւ թե տղամարդը։ Գոյություն ունի տղամարդու անպտղություն հասկացությունը։ Այն ժամանակ են ասում անպտղություն, այսինքն ախտորոշումը դրվում է անպտղություն, երբ որ ամուսնական զույգը 1 տարի ամուսնացել է, ակտիվ սեռական կյանքով է ապրում առանց հակաբեղնավորիչների եւ կնոջ մոտ հղիություն չի նկատվում։ Միայն այդ դեպքում է անվանվում անպտղություն։ Ուրեմն անպտղությունը կարա լինի ինչպես տղամարդու կողմից անպտղություն, հավասարաչափ մոտ 50% դեպքերում տղամարդու կողմից է, 50% դեպքերում կանանց մոտ է։ Շատ քիչ դեպքերում է, որ համակցված է լինում, այսինքն երկուսի մոտ է լինում որոշակի խնդիրներ եւ ընդհանուր առմամբ զույգը անպտուղ է լինում։ Ասեմ, նախ ուզում եմ հասարակությանը հասկացնեմ եւ դիմեմ, որ անպտղությամբ, տղամարդու անպտղությամբ զբաղվում է ուրոլոգը Հայաստանում։ Այսինքն պետք չի դիմել այլ մասնագետների, շատ են եղել դեպքեր, որ եկել են, գանգատվել են, որ երեխա չեն ունենում, մոտ 3 տարի է, եւ հարց եմ տալիս ուղում հիվանդին, ում ես դիմել։ Տարբեր մասնագետներ է ասում, բայց ուրոլոգի անուն չի նշում, ինչ որ մանկաբարձ, գինեկոլոգ, սեքսապաթոլոգ, ռեպրոդուկտոլոգ, ինչ որ տարբեր մասնագետներ, բայց ես միանշանակ կարամ ասեմ, որ Հայաստանում այդ հիվանդությամբ զբաղվում է միայն ուրոլոգը։ Մեր Հայաստանում դեռ չի առանձին ճյուղ բացվել անդրոլոգ հասկացողություն, որ զբաղվում է զուտ տղամարդու առողջությամբ, կա ուրոլոգը, որը զբաղվում է այդ բոլոր հարցերով։ Ուզում եմ ասեմ, որ եթե կա տղամարդու մոտ անպտղություն, միանշանակ պետք է ուրոլոգի դիմի։ Ուրեմն անպտղության տարբեր պատճառներ կան, ասեմ նաև նույնիսկ 30-40% գրականությունը նկարագրում է, որ պատճառը այդպես էլ չի հայտնաբերվում, կոչվում է իդիոպաթիկ անպտղություն, եւ կան այլ պատճառներ, որոնցից հիմնականում կուզեմ նշել իծնե զարգացման արատները, լսած կլինեք երևի կրիպտորխիզմ, այսինքն երբ որ ամորձիները չեն իջնում փոշտ, չեն հասնում ամորձապարկ, կա այսպիսի հիվանդություն վարիկոցել է, որը հիմնականում 15% դեպքերում բերում է անպտղության, անպտղություն առաջանում է այդ դեպքում, երբ որ ջերմությունն է բարձրացնում ամորձապարկում, եթե չգիտեմ տեղյակեք, ամորձապարկում ջերմությունը 35 աստիճան է, այսինքն մարմնի սովորական ջերմաշարժը 1 աստիճանով ցածր է, որը միայն նպաստավոր պայմանն է, որ սպերմատոզոիդները ակտիվ լինեն եւ չմահանան։ Իսկ այդ հիվանդության դեպքում առաջացնում է ջերմության, տեղային ջերմության բարձրացում, որը ինչը կարող է բերել անպտղության։ Այսինքն կան մի շարք նաև այլ ֆակտորներ, որոնք կարող են բերել անպտղության, գենետիկ ֆակտորը, նույնիսկ ռիսկի գործոններից է ալկոհոլի չարաշահումը, լինում է նույնիսկ թմրամոլների մոտ է շատ տարածված այդ հիվանդությունը։ Ուզում եմ ասեմ, որ այդ հիվանդությունը բուժվում է, զբաղվում ենք մենք այդ հիվանդությամբ, ակտիվ զբաղվում ենք, ու հիմա արդեն հասել է բժշկությունը մակարդակի, որ գրեթե բոլոր տեսակի, եթե իծնե անդարձելի փոփոխություններ չեն ամորձինում, լինում է շատ տարբերակներով վերականգնել, եթե ոչ նույնիսկ արհեստական բեղնավորումով, այսինքն վերցնելով բիոպտատ, ներարկել կնոջ օրգանիզմ եւ հասնել արդյունքներ։ Ինֆեկցիաներն են նույնիսկ շատ դեպքերում բերում անպտղության, սեռական ճանապարհով փոխանցվող ինֆեկցիաները ավելի շատ են բերում։ Ծանոթ երևույթ է, երբ երեխան փոքր տարիքում վիրուսային որևէ հիվանդություն է տանում, ինչներ կարող է հանգեցնել անպտղության։ Ուրոլոգը հաստատում է, պարոտիտը կամ ինչպես ընդունված է ասել խոզուկը եւ վիրուսային այլ հիվանդություններ կարող են անպտղություն առաջ բերել։ Այս հարցում խիստ կարևոր է ծնողի իմացությունը։ Խոզուկը, այսինքն էպիդեմիկ պարոտիտը, բերում է օրխիտի, այսինքն ամորձու բորբոքման,
autoimmune process-ա դա, եւ դա ժամանակի ընթացքում, այսինքն արդեն 7000 տարիքում հնարավոր է, եթե ինքը ունեցել այդ օրխիտ կոչեցյալը, հնարավոր է բերի անպտղության, եթե դա երկու կողմանի է։ Եթե միա կողմանի օրխիտա, մյուս ամորդին լրիվ կվերցնի ֆունկցիան իր վրա։ Գոյություն ունի նաև մանկական ուրալոգիա հասկացողություն, այսինքն զբաղվում են փոքր տարիքից, այսինքն հայտնաբերում են վաղ հասակում հիվանդություն, զբաղվում են իրանք այդ հիվանդություններով։ Միանշանակ ճիշտ է, որ դիմեն ուրոլոգի, այսինքն պարոցիտը, որը կարող է բերել օրխիտի եւ կրիպտորխիզմը, երբ որ ամորձին ի ծնե իջած չի լինում փոշտ, այդ դեպքերում պետք է վաղ հասակից արդեն հիվանդությունը հայտնաբերվի, հետազոտվի, եթե հարկավոր է վիրահատության եղանակով իջացնի ամորձին ձուն։ Կարևոր հանգամանքա, որպեսզի նշեմ, շատ ծնողներ տեղեկացված չեն, որ իրենց երեխայի մոտ կա նմանատիպ խնդիր, եւ գալիս է մի ժամանակ, արդեն հասուն տարիքում դիմում են զինվորական զորակոչի ժամանակ, հետազոտում են, պարզվում է իրենց մոտ կրիպտորխիզմ կա, իսկ այդ կրիպտորխիզմը այդ տարիքում, այդ ամորձին հաստատ արդեն պիտանի չի դա լինում, այսինքն անդարձելի process-ներ է լինում։ Դրա համար ամենակարևորը կրիպտորխիզմ, եթե հայտնաբերվում է, վիրահատությունը կատարվի, դա արդեն եվրոպական ստանդարտներով եմ ես խոսում, 18 ամսեկանը չլրացած արդեն պետք է իջացվի փոշտ, որպեսզի այդ ամորձին պիտանի լինի։ Բժշկագիտության զարգացմանը զուգընթաց փոխվում է նաև մարդկանց մտածելակերպը։ Կարծրատիպերը մնում են ետևում և ողջունելին այն է, որ ներկայիս երիտասարդությունը զգոն է և նրանցից շատերը մինչ ամուսնանալը հետազոտվում են, որպեսզի բացառեն հնարավոր վիրուսային հիվանդություններն ու անպտղությունը։ Զարգացում կա արդեն, երիտասարդ տղաները նույնիսկ հասել այն մակարդակի, որ միջև ամուսնանալն են դիմում ուրոլոգի, որը շատ ողջունելի է, դիմում են, ընդհանուր հետազոտում են, նույնիսկ ստուգում են բոլոր հնարավոր սեռական ճանապարհով փոխանցվող վարակները, ստուգում են նույնիսկ սերմի որակ, այսինքն հասել է այդ մակարդակի մարդկությունը, երիտասարդները տեղեկացված են, երևի ինտերնետն էլ այն շուրջապով նպաստել, որ մարդիկ շուտ են դիմում նմանատիպ խնդիրներով, հայտնաբերվում է, և հետո զույգ ամուսնանալուց հետո պրոբլեմներ առաջ չի կանգնում, փաստի առաջ չի կանգնում, և մարդիկ չեն մեղադրում կնոջը, որ ասում են դու ես անպտուղը փաստորեն, այսինքն տղամարդը ապացույցներ ունենում կոպիտ ասած, որ ինքը պտղաբեր է։